Որքան հասկանում սա առաջի անգամ է, որ ձեզ իշխանությունները հրավիրում են մասնակցելու տոնակատարություններին։ Այո, առաջի անգամն է եւ կարծում եմ քաղաքականապես ինչ-որ բան է նշանակում։ Պարոն Սեֆիլյան, վերջին շրջանում այսպես հետաքրքիր զարգացումներ տեղի ունեցան, վարչապետը փաստորեն պաշտոնան կարեց ազգային անվտանգության ծառայության ղեկավարին ոստիկանապետին, դուք սա ինչպես եք բացատրում։ Ես այդ գործողությունները փորձում եմ դիտարկել դեպի ինքնիշխանություն արված քայլեր։ Ինչի նկատի ունեք։ Հստակ ասացի, մենք ինքնիշխան պետություն դառնալու շեմին ենք, այդ ուղղությամբ պետք է լուրջ քայլեր կատարվի, ինչը նաև համագարկային փոփոխություններ։ Հավանաբար այս քայլերը այդ ամենի նախերգանգն են ընդամենը։ Այսինքն դուք կարծում եք այդ անձիկ կամ այդ համակարգերում կա օտար երկրի ազդեցություն։ Ես կարծում եմ պատասխանեցի ձեր հարցին։ Մենք տեսանք նաև, որ դատարանը այսպես որոշում կայացրեց կալանքի, հա, մեջ թողնել երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, սա ինչ որ ազդեցություն կունենա Հայաստանի ներքաղաքական զարգացումների վրա։ Անշուշտ կունենա, անշուշտ կունենա։ Մենք առհասարակ այդ նախքին, հա, հանցագործ ռեժիմի բարակղուխներին եւ նրանց շրջապատող ոչրակորց խմբերի նկատմամբ ընդացող արդարադատական գործընթացից դժգոհ ենք։ Շատ ավելի շուտ, շատ ավելի գդրուկ պետք է լիներ այդ ամեն ինչը։ Թանդաղ է գնում պրոցեսը, բայց գնում է։ Պարոն Սեֆիլյան, դուք սպասում եք, որ աշնանը ներքաղաքական զարգացումները լարված կլինեն կամ ինչ զարգացումներ եք սպասում։ Հուսով եմ, որ ոչ, եւ մանավանդ եթե ամուսարի խնդիրը շուտ փակվի, այսինքն ժողովրդի ցանկությունը շուտով իրականություն դառնա, երկրի ղեկավարի կողմից այդպիսի որոշում առնվի, ոչ մի տեղաշունել մեզ չի սպասում։ Եվ թերևս վերջին հարցը, պարոն Սեֆիլյան, տեսնում ենք Ադրբեջանը շարունակաբար զորավարժություններ է անցկացնում, հա, Ղարաբաղյան խնդրի հետ կապված ինչ եք սպասում, ուր են տանում զարգացումները։ Ես կարծում եմ, որ արգա ստեղծված վիճակը մեր երկրի, հա, Արցախը ներառյալ, ներքին, հա, ոչ, հա, նորմալ վիճակում ենք գտնվում, որովհետև ստեղության անցումային ժամանակաշրջանում փուլում ենք գտնվում քաղաքականապես։ Գարձս հակառակորդը փորձում է ոգևորվել այս ամեն ինչից։ Ես գուզեմ վստահեցնել բոլոր գողմերին, որ նրանք հայ ժողովրդին պետք է լավ ճանաչեն եւ շատ լավ եթե պիտի հասկանան, որ որևէ արդակին վտանգի դեպքում մենք միավորվում ենք եւ համարժեք պատասխան ենք հասցնում։